խոսելով նահապետի մասին, չեն կարող շրջանցել հերոս հասկացությունը։ Այն առավել խորիմաստ է, քան մենք պատկերացնում ենք հերոս ասելիս. Դյուցազուն, նախնի, պահապան, զինվոր ու էլի շատ բնութագրեր միացնելով, հանգում ենք մեկ ընդհանուր մտքի. հերոս։ Ամեն մի ժողովուրդ, այդ թվում հին ժողովուրդ և նաև մենք հայերս այն ժողովուրդն ենք, որ աստվածներից, նահապետներից զատ ունենք նաև հերոսներ, դյուցազներ։ Եվ բնականաբար այդ հաջորդականությունը և այդ տարիքային հաջորդափոխությունը պետք է որ լինի, քան որ յուրաքանչյուր հերոս և յուրաքանչյուր դյուցազն կարող է դառնալ նահապետ, իսկ յուրաքանչյուր նահապետ արդեն դյուցազն ու հերոսն է։ Հայոց մեջ դյուցազն նշանակում է աստվածային զարդ, դիկ աստվածներ է նշանակում, որի ուրեմն եզակի ձևը մեջ չի ավանդվել, և դիկ և դյուց, կամ դից, դիցազն այսին աստվածային զարդ, աստվածային զարդ։ Եվ հնդեվրոպական, և հայկական, նաև մեր հին հայկական պատկերացումներում հերոսնային անձնավորությունն է, որ պետք է փրկի աշխարը, պետք է բարեփոխի այն, պետք է վերաստեղծի այն և ստեղծի այն միջավայրն ու այն պայմանները, որտեղ իր սերմը, իր սերունդը, իր զարմը պետք է շարունակվի։ Այս առումով շատ հետաքրքիր է հնդեվրոպական մեկնաբանությունը հերոս բառի բացատրության։ Որոշ լեզվաբաններ գտնում են, որ հերոս բառը, բառարմատը ծագել է վերականգնվող հնդեվրոպական սեր, սվեր կամ վեր բառարմատից, որը ըստ էության պահպանվել է սեյվեր կամ սալվադոր արտահայտությունների մեջ, գերմանական, ռոմանո-գերմանական և իտալական, և բառացիորեն նշանակել է փրկող, պաշտպանող, ազատող։ Ընդհանուր մշակութաբանության մեջ դյուցազնը երբեմն հերոս ենք ասում նաև, հերոս, որը նկատի ունենք իբրև աստվածային զարմ, աստվածային ծագում ունեցող։ Մեզ մոտ հայոց մեջ այդ բառի զարմանալի կերպով տարբեր կիրառություններ մենք ունենք մեր դյուցազնավեպում, մեր սասնածառի հերոսավեպում, որտեղ կոչում եմ ազնանց որդ։ Միայն լեզվաբանական մեկնաբանությունը որոշ ուսումնասիրողների ստիպել է մեկ այլ բառարմատային բացատրության հիմք որոնել։ Դրանք ենթադրում են, որ հերոս բառը ծագել է հավանաբար այն քրմերի անուններից, որոնք հունական հերը Աստծո տաճարի սպասավորներին հանդիսացել։ Եվ առաջին և երկրորդ դեպքում հերոսը, դյուցազնը, այն անձնավորությունն է, որ ըստ էության ծնվել է Աստծո և մահկանացու անձնավորության միությունից, և իր մեջ և աստվածային, և մարդկային հատկանիշներ է կրում։ Նա պետք է փրկի այս աշխարը։ Այդպիսին է Պրոմեթևսը, այդպիսին է Օանեսը շումերական առասպելաբանության մեջ, և այդպիսին են հայկական դյուցազունները, հայկական հերոսները, մասնավորապես մհերը։ Հայկ դյուցազն ունենք կամ հայկ նահապետ։ Նույն Արամն է, հայկի տոմից հաջորդ ուրեմն նրա սերունդից սերված, որի անունով ըստ խորենացու հնում կոչել են Հայաստանը այլ ազգին։ Ոդարները մեզ ասում են Արմեն, Արմին և այլ անուններով, Հայաստանը Արմենիա է կոչում, կամ Երմանստան նայած ինչ լեզվը, բոլոր դեպքերում Արմատ մենգած և այլ։ Անկախ այս գիտական տարբեր մեկնաբանություններից, համենայնդեպս երկուսն էլ ընկալվել են իբրև
տոմից հեղի նախնի, որը անուն է, որոնք դարձել են անվանադիր նախնիներ, այսինքն որոնց աններով կոչվել է մեր ազգն ու երկիրը։ Հետարքիր է, որ հնդեվրոպական առասպելաբանության մեջ հերոսները հաճախ բարկացած, վրդովված և չարացած այս աշխարից, իրականությունից և ստեղծված իրավիճակից թաքնվում են քարայրում։ Ստեղծյան քարայրը, անդրաշխարը, այն տարածքն է, ստեղծյան երկրագնդի արգանդը, որտեղ պիտի հերոսը վերածնվի, դուրս գա աշխարհ և փրկի այն։ Եվ դրա հրաշալի զուգահեռներն ու փաստացի վկայությունները մենք ունենք հայկական լեռնաշարի մի շարք հուշարձաններում։ Դա Վանի ժայռի ժայռափոր դամբարաններն են, դա Մակուի տարածքի Արևմտյան Հայաստանի ժայռափոր հրաշալի կոթողներն են, դա Ադիլջևազի կոթողներն են և բնականաբար Հայաստանի տարածքում հայտնաբերված երկու հրաշալի դամբարանային համալիրները։ Դա Գեխովթի ժայռափոր դամբարանային համալիրն է և Դդմաշենի դամբարանային համալիրը։ Հին հնագույն տեղաններում միշտ իբրև տոպիկ, այսպես ասած, տեղավանակերտ հիմք միշտ գոյություն ունեցել նախնականում միշտ աստվածային կամ գյուցազունների անուններով են կոչվել։ Հենց այդպես է կոչվել հենց Հայաստան աշխարհը, հայկ հենց Հայաստան աշխարհն է։ Ավելին, Հայկաձոր, Հայկաբերդ։ Նրա անվան մեջ հանդեպս ամբողջ տոհմի և ամբողջ մեր ազգի անվան հետքն ենք տեսնում։ Ինքս անձամ մասնակցել եմ Գեխովթի դամբարանային համալիրի պեղումներին և կարող եմ ասել, որ այստեղ ամփոփված է տվյալ հասարակության Վանի թագավորությանը վերաբերող 8-րդ դարի վերջ, 7-րդ դարի սկիզբ մեր թվարկությունից առաջ բարձրաստիճան անձնավորություն, տղամարդ, որը իր անձնակազմով թաղվել է դամբարանում, քարայրում և ամբողջ իմաստային ծանրաբեռնվածությունը կանում է միայն մեկ բանում, նա պետք է վերածնվի, պետք է նորից աշխարհ գա և բարեփոխի այս աշխարհը, այնպես ինչպես փոքր մայրը, այնպես ինչպես պետք առասպելաբանության այն հերոսները, որոնք պետք է մահանային, պետք է զոհաբերվեին, որպեսզի վերածնվեին և փոխեին աշխարհը։ Այդ իսկ պատճառով հերոս նաև նշանակում է զոհ, զոհ նոր կյանք ստեղծելու համար։ Իզուր չէ, որ հայերենում կա նաև հերոսացում արտահայտությունը։ Այդպես նաև Արայի դաշտ, շատերը ուրեմն Արարատ կամ Արարատ դաշտը կապում են իսկապես Արայի անվան հետ։ Համենայն դեպս մենք այսօր ունենք Արայի լեռ, ունենք Արարատյան դաշտ, եթե Արարատը, ես չգիտեմ, էլի դժվար է ասել, տարբեր կարծիքներ կամ թե արդյոք Արայից է սերում, համենայն դեպս Արայի անունն էլ ուրեմն մենք ունենք մեր տեղանների մեջ։ Ավելին ասեմ, նույն է Տարոն անունը։ Երբ տաբանը կանգ առավ, Սեմը եկավ, հասավ, ուրեմն բարձրացավ դեպի հյուսիս, ուրեմն արևելք, և եկավ մի դաշտի մեջ, և լեռը իր անունով Սիմ լեռը, Սասնա և Մշու արանքի, Սիմ կամ Տարոնի լեռը դա կոչվում, իր անունով ասում է դրվեց Սիմ լեռ, Սեմի անունով, իսկ որդին տարբանը, որը որ իր 15-ուստերով և դուստերով բնակվում էր այդ դաշտում, ուրեմն թողեց նրան ենտեղ, ինքը վերադարձավ նորից Սեմը, իսկ տարբանը մնաց և նրա անունից ուրեմն գոյացավ Տարոն անունը։
Այս առումով շատ հետաքրքիր են նաև դամբարանային համալիրների տվյալները, որովհետև հերոսների ուղեկցող անձնակազմը կամ ուղեկցող կենդանական կոդը դա վարազն է, շունը կամ գայլը և աղեղը։ Այսինքն հերոսը հնագույն այն կերպարն է, որը որսորդ է եղել, որը ունեցել իր ուղեկից կենդանիները, ինչպես Ասացի Դավիթը, ինչպես Մհերը, և որը պետք է մահանար վերածնվելու համար։ Գիտականներ, մեր և հնյալ լեզվաբանները և մշակույթի պատմաբանները գտնեն, որ տարու աննիցը ծակել տարխու, տարքոս, տորքոս, զանազան ուրեմն անվանած երկերով գայված դիցանունը և նաև բազմաթիվ տեղաններ։ Եվ ուրեմն Փոքր Ասիայում և նաև Բալկաններում և անգամ հասնում եմ ինչև հարավային Իտալիա, այնպես որ շատ տարածված է այդ անուններով։ Եվ այստեղից ես նույնիսկ գտնում եմ, որ մեր Թորգոմ անունը, Թորգոմը դարձյալ նույն անունից է սերում, Թորգոմ, Թորգոն, այս ձևերով վկայված կա և Թորգոմը, որ համարվում է խորենացու և առասարակ մեր իմ պատմիչների, տուն Թորգոմա և այլն, անկախ են բոլոր մեկնաբանություններից, հին ժողովրդական ավանդյան մեջ հասկացվել է իբրև հայոց նախնի, հայկի հայրներ Թորգոմը և սրա մեջ ես դարձյալ տեսնում եմ ոչ միայն ես, անգամ նույնիսկ ուրեմն Նիկողայ Սարդոնցի նման այդ հռչակող այդ լավ պատմաբանն ու մշակութաբանը, նա տեսնում էր Թորգոմի հետքերը, այսինքն ուրիշ կերպ չէր էլ կարող լինել։ Եթե մենք փորձենք այս ամբողջ առասպելաբանական, պատմական իրավիճակը վերա արտադրել մեր այսօրվա իրականության մեջ, ապա կտեսնենք, որ Արցախյան պատերազմի տարիներին զոհված բազմաթիվ հերոսների իսկապես հերոսացան և նրանց ժառանգներն այն մարդիկ են, որոնք պետք է վերաստեղծեն այս աշխարհը։ Ամեն ինչի մեջ և ամենուր պետք է լինի որոշակի իմաստ, ինչ որ ընդհանուր հայացք, որը կարծես թե լինելով ամբողջի հոգին, պետք է նրան ուղություն տա։ Այդ ամբողջը մենք ենք ու այդ հոգին է մեզ պետք։ Այս պորտքումն է հայերիս անհրաժեշտ։ Ժամանակ առաջ պատմական ու ճակատագրական մի ընթացքի սահմաններում ստեղծվեցին այսօրվա հերոսի վերածննդի նախադրյալները։ Ունեցան հերոսներ ու ոգին մնաց։ Եվ այն իրավիճակը, որ ստեղծվել է մեր երկրում, փաստորեն այն պահն է, երբ եկել է նոր հերոսի վերածնման ժամանակն ու իրավիճակը։